Միանգամից խոսեմ, առանց հարցերի։ Ես կարծում եմ, մենք կարողացանք հասցնել մեր ժողովրդին, որ խոսքը գնում է ճակատագրական ընտրության մասին։ Եվ ես նոր քվեարկեցի, ես քվեարկեցի նրա համար, որ խելագար Հայաստանը փոխարինենք խելամիտ Հայաստանով։ Ես քվեարկեցի նրա համար, որ գերտերությունները Հայաստանում չպատերազմեն, չվերածեն Հայաստանը ավերակների, եւ եթե մրցակցում են, մրցակցեն ազդեցության համար ներդրումներով, որպեսզի Հայաստանը դառնա մի հանգույց տրանզիտային, որը կկապի որպես երկիր կամուրջ, կկապի ոչ միայն արևմուտքը արևելքի հետ, այլ նաև հյուսիսը հարավի հետ։ Ես քվեարկեցի այն Հայաստանի համար, որը կդառնա տեխնոլոգիական դրախտ, ինչը թույլ կտա Հայաստանին տեղավորվել տնտեսապես զարգացած երկրների բարձունքում եւ արմատախիլ կանի աղքատությունը։ Ես քվեարկեցի այն Հայաստանի համար, որում արմատախիլ է արված թմրամոլության եւ խաղամոլության պետական այսօրվա համակարգը, թմրամոլության խրախուսման պետական այսօրվա համակարգը։ Ես քվեարկել եմ մի Հայաստանի համար, որտեղ վերջապես կհարգվեն ժողովրդավարությունը, մարդու իրավունքները, կաշխատի սահմանադրությունը, կաշխատեն օրենքները, հոգևորականներին եւ քաղաքական ընդդիմախոսներին չեն հետապնդի, չեն նետի բանտերը, չեն հարձակվի։ Մի երկրի համար, որտեղ երկրի ղեկավարը խուլիգան չի, այլ պարկեշտ մարդ է, որը հարգում է օրենքը։ Եվ վերջապես ես քվեարկեցի մի երկրի համար, որտեղ հարգվում է մեր ինքնությունը, մեր պատմամշակութային արժեքները, որտեղ չեն փորձում մեր մեջից հանել մեր հայությունը, եւ մենք ապրում ենք մի երկրում, որը ինքնիշխան խաղաղության պայմաններում է լինելու, զարգանալու, գնալու դեպի պայծառ ապագա։ Արդեն իսկ խուզարկություններ, ձերբակալություններ կան երեկվանից սկսած, ինչ բացատրությունն եք այս ամեն ինչին։ Դե այն որ ասում են, մեմ են, չէ, դարձրել այդ, ռեժիմը խուճապի մեջ է։ Դե, սրա լավագույն դրսևորումն է։ Հիշում եք, Պետրոս Ղազարյանը անգամ հարցրեց վերջին հաղորդման ժամանակ։ Այսինքն, եթե դու ընտրությունների ժամանակ, ընտրությունների քվեարկության օրը զբաղված ես ընդդիմախոսների բանտարկություններով, խուզարկություններով, չգիտեմ, ձերբակալություններով, ընդ որում դա մեկ հոգու մասին չի, երկու հոգու մասին չի, դա զանգվածային բնույթ է կրում։ Դա ի՞նչ է նշանակում։ Խուճապը էլ ոնց է լինում։ Ես կարծում եմ, որ սա բան է, սա մարտահրավեր է, որը մեզ համար է մարտահրավեր, որովհետև հայ ժողովուրդը այսօր կանգնած է մի խնդրի առաջ, որ պետք է ապահովի սեփական երկիրը կառավարելու իր իրավունքը։ Սա իսկ Նիկոլ Փաշինյանի կողմից սա մարտահրավեր է, որ ինքը նետում է ժողովրդավարությանը, մարդու իրավունքներին, ինքը ըստ էության ուզում է բացել բռնապետության դուռը։ Արդեն ինքը մեծ ճանապարհ է անցել այդ ուղղությամբ, բայց հիմա ավելի է խորանում։ Եվ իսկապես այս ձերբակալությունները, այս ճնշումները քաղաքական ընդդիմախոսների նկատմամբ վկայում են նրա մասին, որ մենք կանգնած ենք շատ լուրջ վտանգի առաջ։ Այսօր հայ ժողովրդի կամքը պետք է լինի աներկբա։ Մենք պետք է թույլ չտանք, որ Հայաստանում բուն դնի բռնապետությունը։ Լսեք, ես մեր շտաբը առօտվանից աշխատում է, բայց ես հիմա եմ գնալու շտաբ եւ ծանոթանամ այդ բոլոր տեղեկություններին։ Մեր շտաբը իհարկե անհրաժեշտ միջոցները ձեռնարկել է, որ մենք արդյունավետ մոնիտորինգ անենք։ Փառք Աստծո, շատերը պետք է հիշեն, որ հենց 2017 թվականին մեր ջանքերի շնորհիվ, Հայ ազգային կոնգրեսի խմբակցության ջանքերի շնորհիվ է, որ բոլոր տեղամասերում տեղադրվել են կամերաներ, վիդեոկամերաներ, որոնք թույլ են տալիս հիմա բոլորին օնլայն ռեժիմով հետևել, թե ինչ է կատարվում տեղամասերում։ Ես ուզում եմ հիշեցնել, որ նաև նույնպես մեր ջանքերով էր, որ բոլոր ստորագրված այդ բաները, ընտրողների կողմից ստորագրված փաստաթղթերը հրապարակվելու են հետո Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից, այսինքն ձեզանից բոլորը հնարավորություն կունենա ստուգել ինչ է կատարվում, հարևանը կա, չկա, ով է այդ հասցեներում, ով է այդ հասցեներում ապրում, նրանք իսկապես եկել են քվեարկելու, թե ինչ որ կեղծիքներ են այդտեղ տեղի ունեցել եւ այլն։ Ուզում եմ ասեմ, մոնիտորինգի հնարավորություններ կան, խնդիրը բարդանում է նրանով, որ ըստ էության Փաշինյանը կարծես թքած ունի բոլոր այս նորմերի վրա եւ միգուցե նաև օգտվում է նրանից, որ որոշ երկրներ պատրաստ են աչք փակել խախտումների, անգամ զանգվածային խախտումների վրա։ Բայց միևնույնն է, ժողովրդավարությունը երբեք չի գալիս դրսից։ Ժողովրդավարությունը դա ներքին նվաճում է։ Չի, ոչ մի ժողովրդին հնարավոր չի դրսից շնորհել ժողովրդավարություն։ Եթե ինքը ժողովուրդը չի ձգտում ազատությանը, ժողովրդավարությանը, դա հնարավոր չէ։ Իսկ ես վստահ եմ, որ հայ ժողովուրդը ձգտում է ազատությանը, մարդու իրավունքների հարգմանը, մեր քաղաքացիական ազատությունների հարգմանը։ Գիտեք, ես հիմա չեմ ցանկանում Կիկոսի մահը քննարկել, որովհետև այնուամենայնիվ մենք բավականին լավ կռիվ տվեցինք, պայքար տվեցինք եւ հատկապես ինձ համար ցուցիչ էր վերջին այդ հանրային բանավեճը, որում չնայած փորձում էին խլացնել մեր ձայները, այդ թվում նաև տեխնիկական միջոցներով, բաներ, հնչյունային տեռոր էր գնում, որովհետև ասենք իշխանության միկրոֆոնները, նույն Նիկոլ Փաշինյանի, Արարատ Միրզոյանի կամ Ալեն Սիմոնյանի, նրանցը չէին իջացնում, իսկ այն ընդդիմախոսներինը, այդտեղ էլ էր Ջոկովի, այն ընդդիմախոսներինը, ումից որ վախում էին, խլացնում էին, իջացնում էին միկրոֆոնները։ Ես պատիվ ունեմ լինելու այդ շարքում, եւ ոչ միայն ես, նաև մեր այլ ներկայացուցիչներ։ Հիմա, բայց չնայած այդ բոլոր այդ հնարքների, այդ բանավեճը ջախջախիչ էր, այսինքն Նիկոլ Փաշինյանը առաջին անգամ կրեց նվաստացուցիչ պարտություն եթերում։ Նվաստացուցիչ պարտություն։ Այն որ ասում էր կծեփեմ, ծեփեմ, եկեք բանավեճի, ծեփվեց, ծեփվեց ուղղակի ինքը ծեփվեց։ Ու ես միշտ էի այդ համոզման, միշտ ասում էի, մի հատ թողեք հայտնվենք իր հետ ուղիղ եթերում ու տեսեք ինչ է լինելու։ Եվ սրանից իրանք շատ շատ անհանգստացած են, շատ անհանգստացած են, դրանով էլ հենց պայմանավորված է այն բանը, հետապնդումները, այն ռեպրեսիաները, որ իրենք հիմա անում են, որոնց հիմա դիմել են, հենց ընտրության օրը։ Սա աննախադեպ, ինչպես միշտ, բան է, ինչ որ կապված է Փաշինյանի հետ, միշտ աննախադեպ է լինում։